Արե ձեզ սիրելի քույր եղբայրներ, այսօր մենք կսերտենք Մատթեոսի ավետարանը, հին ուխտը մենք սերտեցինք, այսինքն մենք գաղափար ունեցանք հին ուխտի կատարվածի համար և հիմի նոր ուխտը, մենք ասում ենք նոր ուխտին, Քրիստոսի ծնունդին, որովհետև հին ուխտը, ամբողջ հին ուխտը խոսում էր Քրիստոսի մասին։ Հին ուխտի օրենքը տալիս էր մեզ իմաստություն, գիտություն, մեղքի հանդեպ, և այդ մեղքից ազատագրողը Հիսուսն էր։ Հին ուխտի մեջ մենք չէինք կարող ազատագրվեինք մեղքից։ Եվ Քրիստոսին գալով, Քրիստոս մեր մեջ ծնվելով, հին ուխտի վրայի քողը վերցվեց, և մենք կարդացինք, այսինքն տեսանք Աստծուն այնպես ինչպես որ կա, այսինքն հոգի Աստված, ոչ թե գիր ու մարմին, և Քրիստոսով մենք սկսում ենք ապաշխարել։ Ահա ամբողջ հին ուխտի և նոր ուխտի կապը, որ նույնն են, մեկ են, նոր և հին գոյություն չունի։ Հին ուխտը փակ ուխտն է, նոր ուխտը բացվում է փակը, նոր է դառնում մեր համար։ Սա է ամբողջ տարբերությունը։ Եկեք լավ, աղոթք կանենք ու սերտենք Մատթեոսի ավետարանը, սիրելի քույրս և եղբայրս։ Ամենակարող իմ Աստված, մենք շնորհակալ ենք քեզ Ածինց։ Մենք մեծարում ենք քո բարի անունը, ամենակարող իմ Տեր, որ դու բարի ես ամեն մարդու համար, ամեն մարդու փրկությունն ես ուզում։ Դու դա ապացուցեցիր քո որդուն խաչը հանելով իմ Տեր։ Դու ապացուցեցիր ամենակարող իմ Տեր, մեր մեղքերը ներելով, մեզ շանս տալով, մեզ հնարավորություն տալով, անընդհատ մեզ օգնելով, անընդհատ մեզ առաջնորդելով ամենակարող իմ Տեր։ Փառք քեզ դրա համար, մենք գոհանում ենք քեզանից, մեծարում ենք քո բարի անունը իմ Տեր, ու խնդրում ենք քո ներկայությունը այս պաշտամունքի վայրում ամեն լսողի, ամեն տեսնողի, ամեն հասկացողի, ամեն կարդացողի, ամեն քեզ հավատացողի հետ լինես դու։ Քո հոգին սփռում ես, տարածում ես, տվել ես, ձրի ամեն մեկին իմ Տեր, որպեսզի ամենքն էլ լսելով, առաջնորդվելով Սուրբ Հոգիից հետ ունենան հավիտենական կյանք։ Մենք խոնարհում ենք քո առաջ ու ամբողջ փառքը միմիայն քեզ ենք տալիս։ Ամեն։ Ամեն։ Թող Տերը փառավորվի, սիրելի քույրս և եղբայրս, մեր սրտի, մեր մտքի, մեր հոգու մեջ։ Տեսեք, Մատթեոս ավետարան, Մատթեոս նշանակում է Աստծո պարգևը։ Աստծո պարգևը, որն է Աստծո պարգևը։ Հիսուս Քրիստոսը, որ պարգևվեց մեզ, սա ասում է մեր միջի Աստծո պարգևը։ Շատ հնարավոր է, ոչ թե շատ հնարավոր է, այլ իրոք Մատթեոս անունով ինչ որ մեկը գրել է այս գիրքը։ Բայց քանի որ սա հոգի է, մենք անցած անգամ խոսեցինք այդ մասին, քանի որ հոգի է, էլ արդեն գրող չենք ճանաչում, էլ Մատթեոսին չենք ճանաչում արդեն, Աստծո պարգևին ենք ճանաչում, որ Աստծո պարգևն է, այս միտքը հիմա որ կարդամ, տալիս է մեզ, այս կյանքը որ տալիս է մեզ, դա Աստծո պարգևն է։ Առաջի գլուխ, առաջի համարում Քրիստոսի ազգաբանության մասին է գրված։ Տեսեք, մի կարճ ամփոփենք Քրիստոսի ազգաբանությունը, որտեղ դա նորից շատ կարևոր է։ Մենք խոսեցինք անցած անգամ հին ուխտի համար, որ հինը մահանում է, նորն է ծնվում։ Հին մարդը մեր, ասում է մերձրեք, նոր մարդը նորոգեք ձեր մեջ։ Աստծո խոսքն ասում է այդպես։ Հինը, գիրը մեր մեջ, հին ուխտը մեռնում է, ոչ թե մեռնում, այլ լռում է, դադարում է, այդ հնին նորն է։ Քողը վերցվելով նորն է ծնվում ու նորն է դուրս գալի։ Եվ դրա համար պետք է ընթացք, մենք նորից խոսեցինք այդ մասին, եւ այս ընթացքի մասին է տալի, որ այս ընթացքի շնորհիվ ծնվում է մեր մեջ Քրիստոսը։ Տեսեք, որն է այդ ընթացքը, սիրելի քույրս եւ եղբայրս։ Քրիստոսի ազգաբանության ծննդյան գիրքը, Քրիստոսի ծննդյան գիրքը։ Նորից եթե մենք ուղղակի կարդանք սա, Քրիստոսը ծնունդ չունի, սկզբում էր Քրիստոսը, բանը եւ բանն Աստծո մոտ էր եւ բանն Աստված է, դա Քրիստոսի մասին է։ Բայց թե Քրիստոսի ծնունդը, այսինքն այն հավիտենական Քրիստոսի խոսքի, սրբության, Աստծո ծնունդը մեր մեջ, ոնց է կատարվում մեր մեջ, իմ մեջ, քո մեջ եւ մեր բոլոր ամեն լսող ու հավատացողի մեջ։ Տեսեք, Աբրահամից է սկսում ստե, մի տեղ կա, որ Ադամից է գալի, այստեղ Աբրահամից է Մատթեոսի մեջ տալի։ Առաջի գլուխ երկրորդ համարում, ասում է Աբրահամը ծնեց Իսահակին, Իսահակը ծնեց Հակոբին, Հակոբը ծնեց Հուդային եւ նրա եղբայրներին։ Մենք այս մասին խոսացել ենք Աբրահամ, Իսահակ եւ Հակոբ։ Մեր մեջ սկզբից երբ որ ծնվում է հավատքը, մենք գալիս ենք Աստծուն, հավատում ենք երկնի արքայությանը, մեր մեջ ծնվում է ուրախությունը, որ մեր մեղքերը ներվեց, մեր մահից հետո կյանք կա, մենք չենք վերջանում եւ այլը, դա տալիս է մեզ ուրախություն։ Եվ այս ուրախությունն է ծնում է Հակոբին, այսինքն ապաշխարությանը։
Իսկ ապաշխարությունն էլ ծնում է հուդային, այսինքն գողությանը։ Ինչ դուրս եկավ, որ մենք հավատում ենք Աստծուն, ուրախանում ենք, բարի գործեր ենք անում ու գոհանում ենք Աստվածանից։ Ամեն բանի մեջ գոհանում ենք Աստվածանից։ Տեսեք, սա ազգաբանության սկիզբն է, որը գալիս է Քրիստոսի ազգաբանության։ Եվ ես բոլոր ազգաբանության անունները չեմ գրել, ոմանց թարգմանությունները չունեմ, բայց դե գրել եմ կարևորները, տեսեք։ Եվ Օբեդը ծնեց Եսեին, Օբեդ նշանակում է ծառայություն, երբ որ դու գոհանում ես Աստվածանից, հավատք, ուրախություն, ապաշխարություն, գոհություն եւ ծնվում է քո մեջ ծառայություն, արդեն դու ուզած չուզած ծառայում ես Աստծուն։ Ես հենց հիմա սիրելի քուրիս եւ եղբայրս ծառայում եմ ես Աստծուն։ Ծառայում եմ ձեզ, ծառայում եմ Աստծուն։ Ես նկարահանում եմ խոսքերը ծառայություն ասում, ձեր քարոզությունը, ձեր պաշտպանություն գնալը, ձեր մեկը մեկին վկայությունները տալը, սա բոլորը ծառայություն է, ծնվում է ձեր մեջ ծառայությունը։ Դու չես կարող անտարբեր նայես, այդաս մոն վառես, եկեղեցում գաս ու քո ամբողջ կյանքով զբաղվես, ոչ դու ծառայում ես Աստծուն։ Եթե չծառայես Քրիստոսին չես կարող, ազգաբանությունը ծնունդը Քրիստոսի չի լինի։ Տեսեք, եւ այդ ծառայությունը, երբ որ անում ես, քո մեջ ծնվում է Եսեն, որը թարգմանվում է Եհովան գոյ է։ Կա կենթանի է ինքը, եւ որ դու ծառայում ես, ծառայության մեջ ես մտնում, արդեն ծնվում է քո մեջ, դու տեսնում ես այդ ծառայության մեջ, որ Աստված կենթանի է, Աստված լսեց քո աղոթքը, Աստված կատարեց ես, կենթանի է Աստված, հասկանում եք, ծնվում է այդ Եհովան գոյ է։ Եվ Եսեն էլ ծնում է Դավիթին, երբ որ դու քո մեջ հաստատվում է, որ Եհովան գոյ է, կա կենթանի է, ինքը իրականում գործում է քո մեջ, դու դառնում ես Աստծո սիրելին արդեն։ Դավիթ թարգմանում է սիրելի, Աստծո սիրելին, Աստվածանից սիրված։ Եվ սիրելի, եւ Նաթանն էլ ծնում է Հակոբին, Մաթան նշանակում է ընծա, երբ որ դու դառնում ես Աստծո սիրելին, ընծայվում ես նրան արդեն, ընծայվում ես, Քրիստոսը կենթանի զոհ դարձավ Աստծուն, արդեն դու ընծաներ ես մատուցանում, ֆիզիկական մի հասկացեք, նաև թե ֆիզիկականն էլ գոյություն ունի, թե որտեղ ֆիզիկականը ապացույցն է ներսիկո, դու ընծաներ ես անում, ներյալին օգնում ես, դու ընկածին բարձրացնում ես, դու կարիք ունեցողին քարոզում ես, ծարավին ջուր ես տալիս, հենց ասած սովածին հաց եւ այլ, ընծայվում ես Տիրոջը, եւ ընծան էլ ծնում է Հակոբի, որը կոչվում է ապաշխարություն, նորից նոր ուխտի ապաշխարություն, արդեն հոգեով ապաշխարություն, եւ Հակոբն էլ ծնում է Հովսեփին, որի նշանածը Մայրամն էր, որը թարգմանվում է դառնություն, իսկ Հովսեփ թարգմանվում է պիտի ավելացնի։ Երբ որ դու արդեն ծառայում ես, ապաշխարություն ես անում հոգիով, դու արդեն ավելացնում ես, քո իմացած, քո հոգևորը աճը արդեն ավելանում է, շատացնում ես դու։ Դու չես բավարարվում, ասենք օրվա մեջ մի հատ աղոթք անելով, դու չես բավարարվում օրվա մեջ մի գլուխ կարդալով Աստվածաշունչը, դու չես բավարարվում այս մարդուն քարոզելով, դու ուզում ես էլի քարոզես, էլի գնաս, ուզում ես շատացնես, չես բավարարվում։ Սա Հովսեփն է, սիրելի քուրիս եւ եղբայրս, որի ցանկությունը դառնությունն էր, Մայրամ այսինքն։ Եթե դու այդքան բան անում ես, անպայման դու դառնացած պետք է անես այս աշխարհի հանդեպ, այս աշխարհի մեղքերի հանդեպ։ Մեղավորների հանդեպ դառնացած, եղել է քո մեջ մի բան, որ դու չես սիրում մեղքը, նայում ես ես դառնացած ես, հենց այդ քո հոգևոր աճն է դառնացնում, ցածրացնում աշխարհի մեղքերը, աշխարհի զվարճությունները, սիրելի քույրեր եւ եղբայրեր, եւ այդ դառնության մեջ ծնվում է Քրիստոսը։ Սա է ազգաբանությունը, սա է հերթականությունը, ամեն մարդ թող կարդա ու նայի տեսնի այդ հերթականության մեջ է ինքը։ Տեսնի Աստծո սիրելին է ինքը, տեսնի Աստված կա իր մոտ գոյություն ունի, թե կասկածում է, եսին կա թե չկա, եւ այլ ապաշխարություն, ուրախություն, խնդություն կա իր մեջ, հավատ կա, այս բոլորը ընթացքն է, ազգաբանությունն է Հիսուս Քրիստոսի, եւ վերջապես ծնվում է Հիսուս Քրիստոսը։ Եվ 3:14-15-ում էլ գրված է Հիսուսը մկրտվում է Հովհաննեսից, եւ Հովհաննես թարգմանում է Աստծո շնորհքը։ Խոսքը հին ուխտն էլ Աստծո խոսքը, Հիսուս Քրիստոսն է հին ուխտը։ Խոսքը բանա Քրիստոսն է, հին ուխտն էլ ոնց որ գրված է դա Աստծո խոսքն է։ Եվ հին ուխտը պետք է մկրտվի անպայման Հովհաննեսից, Աստծո շնորհքից։ Այսինքն, երբ որ ընդ գրված է եղբորդ մեղ գործող եղբորը տունդ մի թող։ Եթե մեկը մեղ կա գործում տունդ մի թող, մին թունա իրան։ Սա մկրտված է, սա մկրտություն է շնորհքից, դրա մեջ շնորհ կա ուզում եմ ասեմ, ոչ։ Սիրելիներ, դրա համար խոսքը պետք է մկրտվի շնորհքով։ Շնորհ պետք է ունենա, բարություն պետք է ունենա։
Հասկանում եք, անպայման է պետք խոսքը որ մկրտվի։ Երբ որ Հովհաննեսը չթողեց Հիսուսին, մարմնավոր հասկացավ, ասեց, ես պետքա քեզից մկրտվեմ, ասեց, թող ամեն արդարություն կատարվի։ Թույլ տուր, այսի արդարություն է։ Արդարա որ խոսքը բարի է, սեր է։ Իսկ գրվածը գիրը սպանում է, եթե գիրը չմկրտվի շնորհքով, հոգիով, եթե չմկրտվի, արդարություն չի լինի դրա մեջ։ Թույլ տուր, թող ամեն արդարություն կատարվի։ Խոսքը դրա համար խոսքը, արդարության խոսքը մկրտվելով, այսինքն գիրը մկրտվելով խոսքի հետ դարձավ հոգի։ Հենց որ դարձավ հոգի ջրից դուրս եկավ, արդեն աղավն ու կերպարանքով Սուրբ Հոգին իջավ խոսքի վրա, Քրիստոսի վրա, Սուրբ Հոգիով էր ինքը մտածում, արդեն ինչ տենում էր սրբությամբ էր տենում ինքը։ Հին ուխտը ոնց կարդում է սրբությամբ է կարդում մարդը։ Երբ որ ջրով մկրտվում ես, Հովհաննեսի մոտ երբ որ մկրտվում ես դու, հոգևոր իմաստով եմ ես այս բոլորը խոսում սիրելիներ։ Եվ երկնքից մի ձայն լսվեցավ, որը ասում էր. «Դա է իմ սիրելի որդին, որին ես հավանեցի»։ Տեսեք, սա Քրիստոսի մասին է, սիրելիներ։ Եթե դու այսօր դու Աստծո որդի ես, շատերը գայթակղում են, որ ասում են, ես Քրիստոս եմ, Քրիստոսի կերպարանք եմ հակած։ Շատերը գայթակղում են, ինչպես այն ժամանակ Քրիստոսն ասում էր, ես Աստծո որդի եմ, ինձի տեղակ հորը տեսակ։ Գայթակղվում էին բոլորը, նույն այսօր են գայթակղվում։ Նույն այսօր տաճարում աշխատող փարիսեցիներն ու դպիրները, քարոզողներն ու չգիտեմ ովքեր են գայթակղվում։ Ոնց որ այն ժամանակ տաճարի մեջի աշխատողներն էին գայթակղվում։ Իմ սիրելիներ, գայթակղությունը մի գայթակղվեք, ընդհանրապես գայթակղությունը պետք չի։ Մտածեք, Սուրբ Հոգիի օգնությամբ մտածեք։ Սուրբ Հոգիի օգնությամբ նոր եմ կրկնում։ Այն ժամանակ Հիսուսը հոգիցը տարվեցավ անապատը, որ սատանայից փորձվի։ Երբ որ Սուրբ Հոգին գալիս է քո վրա, երբ որ դու սրբությամբ ես ամեն ինչ մտածում, տեսնում, երբ որ գրված է, որ ամաղեկին զարկ, ամաղեկին սպանա, դու սրբությամբ ես նայում, ամաղեկ նշանակում է վեճ, վիճաբանություն, ոչ թե այն ազգը, որ կար այն թվերին, ոչ թե այն մերում անուկը ծսկերի, ինչ կապ ունի ծսկերի երեխե, որ Աստված ասես վերասրա։ Իմ միջի ծսկերը, որ այն մանուկը, որ պետքա մեծանա, մեղքի արմատները, մեղքի, սենց ասած, սերմերը, որ պետք է աճեն ու մեծանան, դրանց ասեմ վերասրա։ Արդեն սա արդարություն է։ Սա Սուրբ Հոգից է այս մտածելաձևը։ Իսկ է որ ինչա, Աստված ասեց սպանա, մենք էլ պետք է մեր թշնամու սպանենք, սրա մեջ արդարություն չկա։ Արթնացեք բոլորդ, աղաչում եմ ձեզ, արթնացեք, սիրելի քույրերի ու եղբայրներ։ Եվ երբ որ այդ սրբության հոգին գալիս է քո վրա, սրբությամբ ես նայում, անկախ քեզանից, ուզես թե չուզես, Աստված, այսինքն սրբությունը, այդ քո հասկացողությունը, Սուրբ Հոգին քեզ տանում է փորձության։ Որովհետև դու ապրում ես աշխարհի մեջ, անապատի մեջ փորձվում ես արդեն։ Մենք ուզենք թե չուզենք, ամեն օր ենք փորձվում մենք սատանայից։ Եվ դա Սուրբ Հոգիից է, որ մենք փորձվում ենք։ Ես մի բան ասեմ, սիրելի քույրս եւ եղբայրս, մի քույրիկի հետ եմ զրույց անում, ասեցի, չեմ կարը մախեր, ես չեմ կարը մախեր, որ լռեմ, երբ որ այս մարդը սխալ բան ասեմ, ճիշտ բան չի ասեմ, արդար ձևով չի խոսում ախր։ Ախր հենց էս ու օրինակներ ասեմ, սենց բան ասեց, դա արդարություն չի ախր։ Սիրելիներ, հասկանում եք, երբ որ Քրիստոսի հոգին, սրբության հոգին գալիս է քո վրա, դու արդեն ընդունում ես այդ Աստվածանից։ Դու արդեն այդ ընդունում ես Աստվածանից ու սիրով տանում ես։ Դրա համար փորձվելը սատանայից սիրով ես տանում։ Այդ ամեն մեկը փորձություն է։ Մի մտածեք, որ չար մարդ է, իրան պետք է չարությամբ հաղթենք, ոչ։ Սատանայից փորձվում ես ու դա քեզ առաջնորդում է Սուրբ Հոգի։ 4:11-ում գրված է. այն ժամանակ սատանան թողեց նրան, երբ որ Քրիստոսը բոլորը խոսքով, հոգիով պատասխանեց իրան, ոչ թե գրով։ Սատանեն գրով մոտենում էր Հիսուսին, գրով մարմնավոր ձևով մոտենում էր Հիսուսին, Հիսուսը հոգիով իրան պատասխանում էր։ Այն ժամանակ սատանեն այդտեղ չգտնվեցավ իրան, հոգու մեջ նա գոյություն չունի, նա հոգի է, նա գիր է, նա տեսանելի բաների մեջ է, որ այսօր շատ մարդիկ հավատացյալներ տեսանելիով են պաշտում ասում։ Աստված հոգի է։ Դրա համար երբ որ տեսավ հոգիով դեմ կեցավ Քրիստոսը իրան, այսօր մենք եթե հոգիով դեմ կենանք մարմնավոր բաներին, մարմնավորը, այսինքն սատանեն, այսինքն հակառակորդը ասում, մեզանից կփախչի սիրելի քույրս եւ եղբայրս, հերո կգնա։ Այն ժամանակ սատանան թողեց նրան եւ ահա հրեշտակները մոտ եկան եւ ծառայում էին նրան։ Եվ սրանից հետո Հիսուս Քրիստոսը սկսում է քարոզել, լեռան քարոզը 5-րդ գլուխն է Մատթեոսի։ Լեռ նշանակում է հաստատություն։ Աստվածային հաստատության վրայի քարոզը։ Սես մենք պետք է հասկանանք, ոչ թե սարի վրայի քարոզը։ Ես կարամ ես Ռուսաստանում սար չկա, որտե պետք է մարդիկ քարոզեն։
Հասկանում եք, այս իմաստը հոգևոր, ընդհանրապես Աստվածաշունչը հոգի է, հոգևոր ենք մենք հասկանում։ Լեռան քարոզը, հաստատուն քարոզը, հաստատության քարոզը։ Տեսեք որն է սա։ Երանի հոգով աղքատներին։ Սա հաստատության քարոզ է։ Ոնց է, համար հոգով աղքատ, ինչ այնով է, որ ես նրա դեմ աղքատանամ։ Հələ տեսնի, ես որ ես ունեի, ինչ է։ Սա լեռան քարոզ է, Աստվածաշնչյան հաստատուն լեռան քարոզ է, սիրելիներ։ Երանի սքավորներին, ոնց թե սքավոր, մենք պետք է միշտ ուրախ լինենք, գրված է, ինչ սքավոր, սա լեռան քարոզ չի, լեռան քարոզն է երանի, որ դու սքավոր ես, այսինքն ըստենք լացել ենք, թե մեր լատուն է թանք անթադ, ինչի մասին է խոսքը, իմ մեղքի համար, եթե ես սքում եմ, երանի քեզ ասում է, երանի, որ դու սքավոր ես քո մեղքերի համար, քո սխալների համար, եղբորդ կորուստի համար դու սքում ես, եղբորդ փորձության համար դու սքում ես, աղոթք ես անում, ծոմ ես պահում եղբորդ համար, երանի քեզ։ Հասկանում եք սիրելի քուրիս եւ եղբայրս։ Սա լեռան քարոզ է, հաստատության քարոզ է։ Երանի հեզերին հասկանալի է սա արդեն։ Երանի որ սոված ու ծարավեն արդարությանը, երանի ողորմածներին, երանի որ սրտով մաքուր են, երանի խաղաղություն անողներին, որ արդարության համար հալածված են, երանի նրանց, երանի որ չար բաներ կասեն իմ պատճառով է ձեզ։ Երանելի եք, սրանք բոլորը լեռան վրայի են, բարձր մակարդակի, ոնց ասեմ, են բարձրության, հաստատության խոսքեր են, Աստվածային Սուրբ Հոգու խոսքեր են։ 5:13-ում ասում է Հիսուսը, դուք եք երկրի աղը, դուք եք աշխարհի լույսը։ Սիրելիներ, ես ոչ աշխարհի լույս եմ տալի, մենք, այսինքն հավատացյալներս, ոչ էլ ես երկրին աղ ենք, համ ենք տալի։ Սա հոգևոր, նորից եմ կրկնում, Աստված հոգի է, հոգևոր իմաստով իմ երկիրը, իմ մարմինն է, համ եմ տալի իմ մարմնին։ Երբ որ աղով պահում են ինչ որ ահագին կերակուրներ օրինակի համար, նա երկար է ապրում։ Եթե աղ չլինի, երկար չի ապրի դա։ Կամ եթե աղ չլինի, համ չենք ունենա, մենք չենք կարա առանց աղի եթե մենք սնվենք, երևի մի ամիս հետո մեր միսը կփտի, կթափի մեզանից։ Աղն է, որ մեր երկրին համատալի, կյանք է տալիս, հենց ասած։ Իսկ աղը արդարության խոսքն է, երբ որ արդարության ճշմարտության սիրո խոսքը եթե իմ մեջ է լավ, ու ես սիրո խոսքով առաջնորդվեցի, այն ժամանակ հիվանդություններն էլ կփախնեն ինձանից։ Ես չեմ խոսում ծերության հիվանդությունների մասին։ Ես չեմ անարգում այն մարդկանց, ովքեր որ հիվանդ են, ճիշտ հասկացեք, սա ուրիշ մի հատ խորը թեմա է։ Բայց ամենայն դեպս ահագին ինձ օգնում է իմ խաղաղությունը, իմ հանգստությունը, իմ սերը ուրիշին, իմ առողջությունը, իմ հիվանդությունները վանում են ինձանից այդ դեպքում։ Եվ աշխարհի լույսը, եւ ես լույս եմ տալի իմ հոգեվոր մտքի աշխարհին, իմ ներսի աշխարհին լույս եմ տալի։ Իմ ներսի աշխարհը խավարի մեջ է, երբ որ ես հավատքի մեջ չէի, խավարի մեջ էր։ Բայց երբ որ ընդունեցի Աստծուն, էլի խավարի մեջ էր, բայց երբ որ ճանաչեցի արդեն, դեմարդեմ տեսա, արդեն լույս տվեց իմ աշխարհին։ Արդեն ես գիտեմ, որ հեզու խոնարհելն եմ ավելի լավ է, քան թե հբարդու, ասենք, անորեն։ Ավելի լավ է, որ ես չգողանամ, քան թե գողանամ, լույսավորում այն դեմը։ Ու ես հասկանում եմ դրանց առավելությունը, որը Աստծո բնավորությունն է։ Աստծո պատվիրան, Աստծո բնավորությունն է, ինքը սուրբ է, ես էլ հասկանում եմ, որ լույս է, պետք է ես էլ լույս լինեմ։ 5:17-ում գրված է. Ես չեկա օրենքը քանդելու, այլ կատարելու։ Հիսուս Քրիստոսը չեկավ օրենքը քանդելու, այլ կատարելու։ Ոմանք ասում են, երբ Հիսուսը մատաղ արեց։ Բախյալ էսի գրված։ Նույնը ես եմ դեզ ասեմ, երբ որ հին օրենքը եկավ կատարելու, չքանդելու Հիսուսը, բան չի մի անգամ մատաղ չարեց։ Զոհ չարեց։ Ոմանք ասում են ինքը կենթանի զոհել է, բայց մինչև զոհելնել ինքը ապրում էր, չէ՞, մի անգամ զոհ չարեց ինքը։ Շաբաթ օրը չպահեց, եւ այլ ահագին պատվիրաններ ինքը հոգիով էր կատարում, ոչ թե մարմնով։ Ինքը հոգիով զոհ էր կատարում մարդկան։ Այն որ գիշեր ասում է քնելու տեղ չունեմ, գլուխս դնելու տեղ չունեմ, դա կենթանի զոհ էր ասում, դա զոհաբերություն էր ասում, դա մատաղ էր ասում։ Շաբաթը պահելը օրվա համար չէր խոսում ինքը, իր հանգիստը, իր ներսի շաբաթներ ինքը պահում։ Օրվական ինքը իր շաբաթը հանգիստը պահում էր, սիրելի քուրս եւ եղբայրս։ Եվ ստեղ Հիսուսն ասում է, որ ես այդ բոլորը եկա կատարեցի, ոչ թե քանդեցի, եկել եմ կատարելու ավելի ճիշտ, որ դուք մարմնով չէիք կարում կատարեիք հին ուխտի մեջ, ձեր հասկացողության խավար աշխարհի մեջ։ Ես եկա լուսավորեմ ձեզ, որ հոգիով կարաք կատարեք այդ բոլորը։
օրենքն ու մարգարեները, ամբողջ կետերը։ Իսկ շատ մարդիկ մտածում են, որ մենք օրենքից ազատ ենք, Հիսուսը քանդել է օրենքը, արհամարելով այս խոսքը, ամուր են բռնում այն մյուս խոսքը։ Միշտ հերձում են մեկը, որ մեկը ցույց տան, բայց Աստված չի հերձողություն չի, սա մարմինը մեկը ասում։ Նույնն է ասում մարմինը, սիրո մարմինը, հոգու մարմինը, սիրելի քույրս եւ եղբայրս։ Տեսեք, 5:29 գրված է, եթե քո աչքը քեզ գայթակղեցնում է դեն կտրի նրան քեզանից դեն գցիր։ Եթե մարմինի անդամներից մեկը քեզ գայթակղեցնում է, հանի ու դեն գցիր։ Սա նորից եմ կրկնում, ֆիզիկապես մարմնավոր չի ասում Աստված։ Հիսուս Քրիստոսը եթե մարմնավոր ասել, այսօր մեր մարմնի բոլոր անդամներն են մեզ գայթակղեցնում են շատ ժամանակ։ Ուրեմն ինչ կտրենք, հանենք, գցենք, մեր աչքը կտրենք, հանենք, մեզանից ոչ։ Հոգևոր իմաստով աչքը մարմնի ճրակն է։ Աչքը տեսնում է, աչքը լուսավորում է քեզ։ Որ աչքը չի լուսավորում քեզ, գայթակղեցնում է քեզ, ավելի լավ է այդ լուսավորությունից զրկվի։ Եթե մեկը ինձ ասի, ես սարոշկե, ես չեմ ուզում, այսինքն ոչ թե չեմ ուզում, գայթակղվում եմ, ես սարոշկե, ես ինչ բանը, հանի քցեին։ Մի եղբայր ունենք ծխմա, ոմանք գայթակղվում են այս եղբայրը, հետ չեն գայթակղվում, ծխելը մեղք չի, ու ծխմա նորից։ Իսկ Պողոս Առաքյալն ասեց, եթե իմանամ իմ միս ուտելով իմ եղբայրը գայթակղվի, հավիտյան միս չեմ ուտի։ Հասկանում եք, ասում է հանա գցա այդ միսը։ Պողոս Առաքյալն ասում է, ես միս հավիտյան չեմ ուտի, դեն կգցեմ էյան, որ իմանամ գայթակղեցնում այդի։ Եթե իմ եղբայրը ինձանից գայթակղվավ, իմ համար է, չէ՞ վատ։ Ավելի լավ է ջաղաչի քար վզիցս կախվի, ծովը գցվի Հիսուսի խոսքերով ասված։ Բայց ինչի համար եմ ես արհամարի եղբայրների գայթակղությունը։ Չեմ ուտի այդ միսը, չեմ ծխի այդ պապիրոսը, ոչ միտեղ գրված չի Աստվածաշնչի մեջ, որ մի ծխի։ Նարկոտիկ մի օգտագործի, այն մի արա։ Բայց մենք չենք անում, հավատացյալներից չենք անում։ Իսկ ով էլ անում է գայթակղեցնում մնացածներին։ Ավելի լավ է չանի ընդհանրապես, լավ, մի խոսքով։ Մի դատեք, որ չդատվեք։ Ինչ դատով, տեսեք, սիրելիներ, մենք դատում ենք, շատ ժամանակ դատում ենք, մեր մեջ գոյություն ունի, նորից եմ կրկնում, Աստված, մեր աջ կողմը Աստված է, ես միշտ օրինակ եմ բերել մեր ուղեղի աջ կիսագունդ ու ձախ կիսագունդը։ Ձախ կիսագունդը չար մտքեր բերողն է, որը սատանան է, խավարն է, տգիտությունն է, իսկ աջը լույսն է, Աստված է, բարին է, սերն է։ Եվ այս երկուսն էլ մեր մեջ է բնակվում։ Թող մեկը չասի, որ սատանա չկա իմ մեջ, տեսման չկա։ Ոմանք ասում են սատանան եկա մտավ իմ մեջս, ես գայթակղեցրեց, ոչ, քո հասկացողությունը քեզ գայթակղեցրեց։ Քո հասկացողությունը քեզ մղեց այդ մեղքին։ Իսկ աստվածային հասկացողության մեջ մեղք չկա, տգիտություն չկա, նա արդարության ու սրբության մեջ է։ Դրա համար սիրելի քույրս եւ եղբայրս, երբ որ այս հասկացողությունը, ձախ հասկացողությունը սատանեն իմ մեջ է, ես կապել եմ, գցել եմ անդունդը սատանային իմ մեջ։ Բայց որոշ ժամանակով Աստված արձակում է, էլ իր սուրբերին ամրացնելու համար, փորձելու համար։ Երբ որ արթնանում է մի հատ փորձություն ալեմ ինձ, ես սայթակում եմ այդ փորձության մեջ, երբեք թող մեկը ինձի չդատի։ Ինչի համար, որտեվ եթե ինձի դատես, վաղն էլ իր մեջ կգա մի հատ ուրիշ գայթակղություն, ինքն էլ անգնելու մեգա։ Չկա արդար մարդ չկա, մարդը արդար չի, հոգին է արդար, Աստվածը արդար։ Իսկ ես մարդ եմ, չէ, նաև մարդ եմ, սենց ասած։ Ճիշտ ընդունել եմ ասում, օքեա, մեռած է իմ մեջ իմ մարդը, բայց երբեմն սայթակեցնում է։ Առաջ ամեն օր էի սայթակում ես, ամեն օր էի մեղք գործում, բայց երբ որ անցա Քրիստոսին, պատահում է, որ իմ տգիտությունից մեղք եմ գործում։ Ու դուք էլ նույնը, բոլորս էլ նույնը։ Դրա համար մեկս մյուսին չդատենք։ Հաստատ համոզված ելնելով, իմանալով, որ այս մարդու մեջ էլ կա, իմ մեջ էլ կա։ Միգուցե ես էլ մի հատ ուրիշ սխալ եմ անում։ Ես չեմ ծխում, ճիշտ է, բայց մի հատ ուրիշ սխալ եմ անում, ես ծխողն խի դատեմ։ Մի դատի, որ չդատվես ասում, որտեղ նույնն էլ դու ես։ Ինչ որ ինքն է, նույնն էլ դու ես։ Այսօր քո արած մեղքերը ծածուկ են, նրա արածը հայտնի է։ Միևնույն այդ նույն մեղքերը դու էլ ունես։ Աստված հոտեցնում է։ Անարակ կնոջ քարկոցման օրինակով։ Բոլորս էլ եկեք միտք առնենք։ Զգուշ կացեք 7:15-ում գրված է. զգուշ կացեք սուտ մարգարեներից, իրենց պտուղներից նրանց կճանաչեք։ Քրիստոս բժշկում է մի բորոտի։ Տեսեք, բորոտություն հասկացողությունն էլ բորոտը մահաբեր հիվանդությունն էր ու վարակիչ հիվանդություն է։ Սիրելիներ, երբ որ ես, տեսեք, նորից օրինակ բերեմ ծխելու վրա, դուք հասկացեք լայն ձևով ամեն մի մեղքի վրա։ Եթե ես ծխում եմ, չէ, ես հիվանդ եմ, բորոտ եմ,
Ասա ինչի համար եմ հիվանդ բորոտ, ոչ թե չի կարելի ծխելը կամ կարելի է, դա չի հարցը, որ գայթակղեցնում է մեզ ուրիշին։ Դա բորոտություն է, հիվանդություն է իմ մեջ։ Եվ այս բորոտությունը կար մի հատ հովիվ քույրիկ Մոսկվայում, ինքը ասում էր գնացեք քույրեք եղբայրներ իրար հետ ռեստորան հանում 10-որդից փողեր տալի իրանց եկեղեցուց։ Գնացեք կաֆեներում, մաներեք իրար հետ ծանոթացեք, երեք խմեք, որ ամուսնանաք։ Ու դա բերեց անառակության մի քանի հոգու մեջ։ Եկան խոստովանեցին այդ մարդիկ։ Հասկանում եք, սիրելի քուրիս եւ եղբայրս, դրա համար դա բորոտություն է համարում, դա մեղք է, վարակիչ մեղք է, ու հետի բոլորի դուրը գալիս էր ու բոլորն էլ ուզում էին այդպես վարվեին ու տենց առաջեթային։ Ես ինչքան ասի դա սխալ է, ինձ ոչ մեկ չլսեց, որտեղ ես մենակ էի ասում։ Իսկ բոլորը համաձայն էին դրան, վարակվածի պես էին։ Դրա համար, սիրելի քուրիս եւ եղբայրս, բորոտներին բժշկեց Քրիստոսը։ Բորոտներին բժշկեց։ Խոսքը օծությունով, սիրո խոսքով հասկացեց նրանց ու նրանք հետ կայնան դրանից, այսինքն բժշկվեցին։ Տեսեք, երբ որ իրիկուն եղավ 8:16-ում գրված, երբ որ իրիկուն եղավ, շատ դիվահարներ բերեցին նրա մոտ եւ նա խոսքով հանեց դևերին, ոգիներին։ Երբ որ իրիկուն եղավ, շատ դիվահարներ բերեցին։ Իրիկուն հասկացողությունը մենք գիտենք, գիշեր հասկացողությունը փորձության հասկացողությունն է, խավար հասկացողությունն է։ Ես գիտեմ, որ սուտ ասել չի կարելի։ Գիտեմ, որ սուտ ասել, ու սուտ չեմ ասում։ Ու մեկ էլ միլիցիան եկավ, ես ռեգիստրացիա չունեմ, այստեղ Ռուսաստանում։ Ու ինձ կանգնացնում է պետք է ստուգի իմ ռեգիստրացիան էլ, ասենք ֆարշա կամ չունեմ։ Ես արդեն գիշեր է գալի, այդ փորձության պահին իմ մոտ գիշեր է գալի։ Ու ես սկսում եմ խաբելը, սուտ ասելը։ Բա ես արել եմ, կորցրել եմ, մնաց տունը, կամ այսի ֆարս չի իսկական, սկսում եմ սուտեր ասելը, գիշեր է իմ մեջ։ Ես չեմ տենում, որ դա մեղք է։ Գիշերը ոնց է մարդ քայլում, փոսելնի կընկնի, քարալն եմ, ոտը խփում է քարին, եւ այլը։ Նույնը տենց այս գիշերին ստին է այդ ինքը առանց հասկանալու, ենքա որ այդ փորձության մեջ է ինքը։ Գիշերի մեջ է։ Դրա համար սիրելի քորես եղբայրս, ասում եմ գիշերը շատ դիվահարներ բերեցին իր մոտ։ Այս փորձության ժամանակ դիվահար ես դառնում դու, այսինքն հարում ես դևին։ Այս սուտը հարելա, դևին հարելա։ Որ ես սուտ եմ ասում ինձ ասեմ, չէ, էսի պարզ չի ճիշտ է։ Ես դևին հարեցի։ Դիվահար եմ ես արդեն։ Եվ Հիսուս Քրիստոսը բուժում է այդ դիվահարին, ինչով խոսքով։ Խոսքերով սկսում է բուժել։ Ես նորից մի հատ օրինակ ասեմ, մի հատ քույրիկ նորից չէր կարում տանել իր, ասենք, տալին, կիսուրին եւ այլը։ Օրինակի համար։ Ու նեղվում էր ինքը դրա համար։ Ախր իրանք սենց են անեմ, իրանք սենց սխալ բան են անեմ, ախր այդ հավատացյալ են կարելի է քանելը տենց վարվել, անարդար բաներ ու օրինակներ էլ ասում ինքը։ Ու ես խոսքերով իրան բացատրեցի, որ Քրիստոսին էլ էին նույնն անում։ Այդքան հեշտ էր Քրիստոսին, որ Աստված էր ինքը, արդար էր ինքը, ոչ մի մեղք չուներ ինքը, բայց թքում էին իր երեսին, բայց ծեծում էին, հալածում էին, անօրենություններ էին անում։ Հեշտ էր Քրիստոսը ոնց էր լուր մնա։ Հասկանում ես, ասում եմ, Աստվածա քեզ Սուրբ Օքին է թույլ տալի այդ պահը, որ քո եղբայրը, քո քույրը, ինչ որ մեկը քեզ անարգիտ է, որ դու Քրիստոսի պես վերցնես իրանց այդ ծանրությունը հոգսը քո վրա։ Այդ մեղքը վերցնես քո վրա, լուր մնաս, աղոտ կանես Աստծուն, որ Աստված քեզ հարություն տա։ Որ մեղքի մարմնից անցնես սրբության մարմնի, Աստվածանից է դա։ Եվ ես իմ խոսքերը ինքը լսելով փոխվեց մի անգամից։ Մի որոշ ժամանակ հետո իրար հանդիպելուց հետո ինքը ուրախացավ, ասեց, արդեն սիրում եմ իրանց, արդեն մի տեսակ, արդեն ես փոխված էր ինքը մի խոսքով։ Հասկանում եք, դևերին հանեց խոսքով Հիսուս Քրիստոսը։ Դու պետքա ուր, այսինքն ոչ թե ուժ, այլ իմաստություն, կարողություն ունենաս խոսքերով դևերին մարդկանց միջի հանես։ Ոչ թե այն խոսքերով, որ դու մեղավոր ես, դժոխք կեթաս, դու եկեղեցուց դուրս արի, դու էդի կորստի խոսքեր են։ Իսկ Քրիստոսի խոսքերը դևերին հանում են։ Դևերին հանում են, որ մարդիկ ապաշխարեն, որ մարդկանց միտքը լուսավորվի։ 8:28-ում գրված է. գերեզմանների, կներեք, գերգեսացիների երկրումը երկու դիվահարներ բժշկեց, եւ դևերը ուղարկեց խոզերի մեջ, նրանք էլ վազեցին եւ ծովը ջրերի մեջ մեռան։ Գերգեսացի նշանակում է միաբանությունը խախտող, խափանող։ Կամ մարդ, որ միաբանությունը խախտում է։ Օրինակ շատ բաներ ա եղել, որ միաբան ամենքս մի մտքի ենք եղել, մի հոգի միջներից միաբանությունը սկսում է խախտել։ Չէ, դի տես չի սենց ախի, ուրեմն սենց էսի չել է ու հարակը տարածում է մնացածի վրա։ Այս նույն հասկացողությունը, այդ
մարդը որ տենց անում, այդ եղբայրը որ տենց անում։ Եթե ես եմ, լավ, միաբանությունը խախտում եմ։ Քրիստոսը ասու խոսքը, ինձի հասկացնում, ասու խոսքը բաց անեմ իմ մեջ, որ ես միաբանությունը խախտող եմ։ Եվ իմ միջի այդ հասկացողությունը Աստվածաշնչի խոսքերի մեջ, այսինքն ջրերի մեջ խեղդվում է։ Ես ազատագրվում եմ դրանից արդեն։ Խոզերի մեջ մտնելը, խոզերն էլ հասկացողությունը պիղծ կենդանի էր խոզը, այսօր կարելի է համեմատել այն մարդկանց հետ, ովքեր որ պիղծ են։ Խոզը չի որոճում, բայց կճղակ ունի։ Այսինքն ավետարանը քարոզում են, կճղակ ունի քարոզողը, բայց չի որոճում ասու խոսքը, ճիշտը չի ասում։ Դա խոզն է, խորձով, աստվածաշնչյան հոգևոր խորձով։ Այսօր շատ-շատերը ասու խոսքը կարծում են չեն մեկնում, չեն հասկանում, քողը չեն վերցնում վրայից։ Ոնց որ Պողոս առաքյալն ասեց, միթե եզների համար էլ հոգանը, մեկնեց ինքը գրոջ ասեց, գրված է եզների դունչը հանգարց չկապեք։ Ինքը մեկնեց, այսօր ոչ մեկ չի մեկնում։ Հասկանում եք, դրա համար, բայց իրանք եկեղեցի են գնում, վազում են, Աստվածաշնչի խոսքեր են տարածում։ Դա պիղծ ասու առաջին, ասում դրա միսը չուտես, տես չվարվես։ Կերեք որ համ կորոջա ասու խոսքը կհասկանա, համ էլ կճղակ կունեն, համ էլ կգնա եկեղեցի։ Այդ մասին մենք խոսացել ենք անցած թեմաների ժամանակ։ 9:16 գրված է. նոր լաթը հին հանդեսների վրա չի լինի եւ նոր գինին հին տիկերի մեջ չեն ածի։ Երկուսն էլ կպատրվեն այլապես։ Նոր լաթը, նոր կտորը շորը, հանդերձը, նոր շնորհն, աստվածային շնորհն է։ Հինի վրա չես կարա գցես։ Այսինքն հոգևոր հասկացողությունը քո հոգևոր շնորհքը մարմնավորի վրա չես կարա դնես, կպատրվի, չի լինի։ Նոր գինին հին տիկերի մեջ չես կարա դնես, կպատրվի։ Պետք է երկուսն էլ նոր լինեն։ Հասկանում եք, սիրելի քուրիս եւ եղբայրս, այսինքն ես հին ուխտը մեռածա իմ մեջ, բայց հոգևոր կենթանի է իմ մեջ։ Ասու խոսքերը այսօր հավիտյան նույնն է։ Հոգևոր կենթանի է հին ուխտի իմ մեջ։ Ես ոչ թե կարդում եմ, որ Դավիթը տենց արեց, դրանից խրատ եմ առնում, որ ես էլ չանեմ տենց։ Բերսաբեի հետ օրինակի համար։ Ոչ, դա խրատ չէ, դա իմ մեջ կյանք է այսօր։ Այսօր իմ մեջ դա կյանք է, որ ես սպանում եմ չարին, բռնում եմ բարիին։ Նա կենթանի Աստված մեռելների Աստվածը չի։ Սիրելի քուրիս եղբայրս, պետք է մենք սա հասկանանք։ Եթե մենք համարում ենք դա անցած Դավիթի համար է, մեռած ենք համարում մենք դրան։ Իսկ եթե մեր մեջ է վաղի երեխու, մյուս օրը թորրիս, այն մյուս օրը ծորրիս եւ այլ, դրանք արդեն կենթանի են, կենթանություն են դրանք։ Իսկ Աստված կենթանի է ուսում կրկնում։ 9:18 գրված է. մեռելներ կենթանացրեց։ Շատ բժշկություններ անում, մեռելները կենթանացնում, խոսքը, ասու խոսքը, արդարության, ճշմարտության խոսքը, որը այն ճանապարհը մարդը համար անցել է, այդ մասի խոսացինք։ Մեռելները կենթանացնում։ Իսկ մեռել կենթանացնելը ինչ է, գիտեք, այն մարդը, որ անհավատ է, իր մեղքերի մեջ մեռած է, թեկուզ հավատացյալ է, բայց մեղքերի մեջ մեռած է, չի կարող ապաշխարի։ Ես գիտեմ հավատացյալ սիրելի քուրիս եւ եղբայրս, որ աշխարհի մարդուց չի տարբերվում ինքը։ Երևի դուք էլ կիմանաք դες մարդկանց։ Արտասահմանում շատ եմ լսել եկեղեցիներ կան, որ ընդհանրապես մեղքին չեն նայում։ Այնքան որ կան եկեղեցի 10-րդը տան իրան քարոզը լսեն թողեն այդան։ Ընդհանրապես դրա համար դրանք մեռած են իրաց մեղքերի մեջ։ Պողոս առաքյալի խոսքերով ասած, բոլորը դուք մեռած եք ձեր մեղքերի մեջ, բայց Հիսուս Քրիստոսով հարություն առաք։ Իմի տեսեք Հիսուս Քրիստոսը հարություն տվեց մեռելներին։ Խոսքը հարություն տվեց մեռելներին։ Այն մարդը, որ աշխարհի մեջ մեղքերի անօրինությունների մեջ են, խոսքը ասու, իրանց կյանք տվեց, հարություն տվեց։ Եվ նրանք կենթանացան։ Հոգևոր իմաստով նորից եմ կրկնում։ Ես մեռած էի 30 տարի առաջ մեռած էի մեղքերի մեջ, բայց Քրիստոսը ինձ հարություն տվեց։ Ես 30 տարի ապրում էի ֆիզիկապես մարմնով, բայց առաքյալն ասում է դու մեռած էիր։ Այսինքն իրականում ես մեռած էի, հոգևոր իմաստով մեռած էի ես, բայց Քրիստոսով արդարության խոսքով ես կենթանացա, այսինքն հարություն առա։ 9:22 կույրերին տեսողություն տվեց։ Համրը խոսեց, կույրերը էլի նորից եմ խոսած այդ մասին նորից կասեմ։ Կույրը որ դու չես տեսնում, կարդում ես կալի մեջ աշխատող եզի դունչը չկապես, կարդում ես կինը թո գլխին սավան գցի, բայց չես տեսնում։ Ինչ է դրա միտքը։ Ինչ է դրա խոսքը, քողը չես վերցնում։ Գրով ես կատարում ես, նշանակում դու կույր ես, դու չես տենում։ Ես իմի տեսեք ծածկված է այս գիրքը, ծածկված է, այս բանով ծածկված է կազմով իրա։ Ես ոնց կարամ նայում մեջ իմանամ ինչա գրված։
Այս ձևի նույն ձևի նայում ենք մենք Աստծո խոսքին, բայց չենք տենում ինչա գրված, չենք հասկանում ինչա գրված։ Դա քողոց ասկույլ է նշանակում սիրելիներ, դա կույրություն է նշանակում։ Եվ Հիսուս Քրիստոսը արդարության խոսքը, արդարության հոգին, այն Աստվածը, որ Աստվածանից ուղարկվել էր երկրի վրա, ինձի տեսողություն տվեց, որ ես տեսնեմ։ Համրը խոսեց, այն մարդը, որ համր էր, չէր կարում քարոզել, չէր կարում խոսել, արդեն այդ ուրախության խոսքը իր մեջ լսվելով, հասկանալով, Աստծո խոսքը, արդեն խոսում է, արդեն հրապարակներում աղաղակում է, արդեն չի կարա լուր մնա։ Ավտոբուսի մեջ կողքին ինք քարոզում է, ընտանիքի մեջ քարոզում է, չի կարում լուր մնա ինքը։ Համր էր, թեև միջև այդ մեղքերի մեջ, բայց հետո խոսեց։ 10-րդ գլուխ 2-րդ խոսքում գրված է. Քրիստոսը իր աշակերտներին իշխանություն տվեց, իշխանություն է տալիս պիղծ հոգիների վրա, որ նրանց հանեն եւ ամեն ցավ ու հիվանդություններ բժշկեն։ Քրիստոսը իշխանություն տվեց իր աշակերտներին։ Տեսեք, երբ որ մենք այսօր այս ամբողջ մարդահամարը ճանապարհն անցնում ենք, այս գործողությունները կատարում ենք, փորձում ենք անապատում սատանային, հավատարիմ ենք մնում այդ փորձության մեջ, մենք քարոզում ենք արդեն Աստծո խոսքը եւ այլ, երբ որ այս ճանապարհները գալիս են, այդ ժամանակ մեր այս եղածը տալիս ենք մարդկանց, մեր շնորհքը փոխանցում է մարդկանց։ Եվ մարդիկ են մեզ տեսնելով ընդօրինակ եմ իշխանություն վերցնել, ոնց որ ես Քրիստոսին տեսնելով ընդօրինակել եմ։ Ինձ է տեսնելով ոմանք ընդօրինակում են, այսինքն իշխանություն են ստանում պիղծ ոգիների վրա։ Իշխանություն են ունենում մեղավոր մարդկանց վրա քարոզելու, փոխելու, հարություն տալու։ Հիսուսն ասեց. «Իմ ճանապարհով, ինչ ես անցա այդ ճանապարհը դուք եք անցնելու»։ Եթե ինձ հավատաք, ինչ որ ես արեցի երկրի վրա, մեռել կենթանացրեց, դիվահարներ նոր կարծացինք, ամեն բժշկություններ արեց, չէ՞։ Ինչ որ ես արեցի, դրանից ավելին դուք կանեք։ Այսօր եթե մենք մարմնավոր ֆիզիկապես նայենք, ոչ մի հավատացյալ չի անում դա, մարմնավոր, բայց հոգով բոլոր հավատացյալներն էլ անում են։ Հոգևոր ձևով նորից եմ կրկնում, բոլոր հավատացյալներն էլ անում են, սիրելիներ։ Սա ուրախություն չի միթե, սա ցնծություն չի միթե, սա հաստատություն չի միթե։ Ես հաստատված եմ, ես 100 միլիոն մարդ գա ինձի գայթակղեցնի, որ դու Աստծո որդի ես, որ ինձի չի կարա գայթակղեցնի։ Ես հաստատուն եմ, հաստատված եմ։ Այս խոսքերի շնորհիվ, այս գործերի շնորհիվ, որ ես Քրիստոսի կերպարն եմ, հոգևոր կերպարն եմ Քրիստոսի։ Եվ նույնը դուք, նույնը հավատացյալները, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ 10-րդ գլուխ 6-րդ խոսքում ասում է Հիսուս Քրիստոսը. ավելի գնացեք Իսրայելի տան կորած ոչխարների մոտ։ Որ ուղարկում է քարոզելու, ասում է գնացեք Իսրայելի տան կորած ոչխարների մոտ։ Պատկերացնեք կորածների մոտ ո՞ս կեթան։ Ոնց որ մեկը ինձ ասի, այն փողը որ դու կորցրել էիր, այն որ դու կորցրել ես, ավելի ճիշտ։ Այն 10 ռուբլին որ դու կորցրել ես, գնա խանութից բան առ, ես կորցրել եմ, որ դու ծառնեմ, կորած այդ փողը։ Հիսուսն ասում է կորած ոչխարների մոտ գնացեք։ Ավելի շատ Իսրայելի, այսինքն այն հավատացյալ մարդկանց, որ կորած են մտքով, կորած են, խավարած են մտքով, գնացեք իրանց մոտ ավելի շատ։ Ֆիզիկապես մարմնավոր չի ասում գնացեք կորածներին գթեք, գնացեք կորածների մոտ։ Սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Իսկ այսօր մենք ինչ ենք անում, շատերը ինչ են անում։ Այն որ կան, նրանցով բավականանում ենք, ով մի քիչ ասներիս ալաբուլայա սենց ասած մեր լեզվով ասած երևում, խրգում ենք իրանց, կորցնում ենք, կորածները մեր մտքով չեն անցնում, այդ մենք նոր հոգիներ ենք բերում։ Հիսուս Քրիստոսն այս ցար ու ձոր ընկած նորահավատ եք մանգալի, որ ձերպես գեհենի որդիներ սարքեք։ Կորածների հետևից գնացեք։ Նրանք լսում են եկեղեցիով, տելևիզորներով, չկա աշխարհում մի հատ մարդ, որ հավատացյալ լսածած չլինի Աստծո խոսքը։ Ուր ես ելեթում դրա հետևից, կորածների հետևից գնա։ Իսկ շատերը կորցնում են այսօր, ոչ թե կորած հետևից գնում են, այլ կորցնում են։ Սա էլ արթնանալ պետք, սրա մեջ էլ արթնանալ պետք, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Ես ասեմ քեզ, այս ինչ որ խոսում եմ, Մատթեոս ավետարանը ինչ որ գրում է, մեր մեջ է կատարվում։ Չփնտրենք, ես չեմ կորցնեմ, ես եթում եմ կորած հետևից, ինքը չի եթում, ոչ դու քո մեջ մտածի, դու քո մեջ տես, գնալն էլ չգնալն էլ ամեն ինչն է։ Սիրելի քույրեր եւ եղբայրներ, եւ ամեն լսող իր մեջ թող նայի ու իր մեջ տեսնի այս ամեն ինչը։ 17-ում գրված է. զգույշ կացեք մարդկանցից, որովհետև ձեզ դատաստանի կմատնեն եւ կծեծեն։ Զգույշ մնացեք մարդկանցից։ Ինչ մարդկանց մասին է խոսքը։ Մարդ եւ հոգի,
Մարդ եւ Աստված, սրանք տարբեր են։ Մարդու մեջ բարի բան չկա, մարդ հասկացողությունը դուք իմացեք, սիրելի քուրիս եւ եղբայրս։ Պողոս առաքյալը ասում է դուք մարդ չեք, դուք հոգի եք։ Այսօր ես ինձի չեմ համարեմ մարմին։ Տես ասում եմ մարդը մարմինը 666-ը մարդու թիվ է։ Սատանայի թիվ է եւ այլ։ Այս հոգեվոր իմաստով ասում Հիսուս Քրիստոսը, որ մարդիկ, մարմնավոր մարդիկ, որքեր որ մարմնավոր են հասկանում, մարմնավոր են քնդում Աստվածաշունչը, դրանք մարդ են։ Այդ մարդկանցից զգուշ մնացեք, այդ մարդիկ ձեզի պիտի հալածեն, տանջեն, ծեծեն եւ այլ։ Այս մարդկանց մասին է խոսում։ Տես արդյոք դու այսօր մարդ ես։ Դու մարմնավոր ես թե հոգևոր։ Դու կասես ես հոգևոր եմ, բայց կասես, այ Հիսուսին տեսա, եկավ ասես թրաշով, սպիտակ շորերով եկավ մոտս։ Եկավ ինձ իսես բան ասեց, եկավ ասեց ապաշխարեք։ Այսօր ինտերնետով շատ մարդկանց եմ նայում, գնացել դրախտը դժողքը տեսել են։ Ինչ են ասել, Աստված ինչ ասե իրանց։ Ապաշխարեք, շուտով իմ գալուսն է, ապաշխարեք։ Իմ որդի, ես իմի հետյատներ եմ պատմում, սիրելի քուրիս եւ եղբայրս։ Մի դարձեք զոմբի։ Դուք հասկացեք ինքներդ Աստված հոգի է։ Աստված ճշմարտությունն է, որը քո մեջ է։ Ես չգիտեմ ինչի համար միշտ կրկնում եմ այս բառերը, որտեղ միշտ շարունակաբար ես տեսնում եմ մարդկանց այդ իրավիճակները, մարդկանց այդ պահերը։ 10:37-ում գրված է. Ես չեկա երկրի վրա խաղաղություն ձգելու, այլ սուր, որտեղ եկա բաժանելու եւ մարդի ճշնամիները իր ընտանիքը կլինեն։ Ես չեկա երկրի վրա խաղաղություն բերելու, այլ սուր, այլ պատերազմ։ Հիսուս Քրիստոսը Աստծո խոսքը եկավ երկրի վրա, իմ երկրի վրա, ոչ թե խաղաղություն բերելու, այլ սուր, այլ պատերազմ։ Այսինքն, իմ մեջ ես աշխարհի մարդ եմ, մինչև Քրիստոսի գալը։ Հələ չի եկել Քրիստոսը, ես չարություն սիրող եմ, ամեն մեղքեր անող եմ։ Թե սիրեմ, թե չսիրեմ, մի խոսքով մեղքին տրված եմ ես։ Երբ որ Քրիստոսը գալիս է, ասում է, ես չեկա քեզի խաղաղություն բերեմ, որ գողանում իր գողացի, հարբենում իր հարբեցի, անարականում իր սպանում իր եւ այլ։ Ոչ, այդ խաղաղությունը ես չբերեցի քեզ, եկա պատերազմ բերեցի դրանց դեմ։ Եկա այն խոսքը մի սպանա, էդի Քրիստոսն է մի սպանան։ Ինքը եկավ այն սպանելը արդեն ելավ դեմը։ Ոնց իմ ճշնամին է, ոչ սպանեմ ու պատերազմ է սկսում սրանց մեջ։ Շատ մարդիկ կան, ասեմ, էսի ձեզի պարզ եմ ասում, շատերը կան, որ չեն ընդունում Քրիստոսին ու այդ սպանել բառը իրանց մեջ պահում են։ Ու Քրիստոսը իրանց մեջ չի եկել, ու իրանք ասում են եկելա ունենք։ Ոնց է եկել ունենք, որ դու արունախումի պես ասում ես ադրբեջանցի պիտի մեռնի, պիտի կոտորենք, պիտի սենց, պիտի լես։ Ոնց է Քրիստոսը եկել քո մեջ։ Չէ որ Քրիստոսը եկել այդ սպանելու դեմ պատերազմը բերե եւ որ հաղթի, որ դու չսպանես, որ դու չանարականաս, որ դու սուտ չասես, որ դու չշանանաս, որ դու չգողանաս եւ այլ։ Դրանց դեմ է պատերազմ բերե, ոչ թե խաղաղություն է բերե դրանց դեմ։ Քրիստոսի գալուց մեր մեջ սկսում է պատերազմ։ Եվ այդ պատերազմի ժամանակ Քրիստոսը արդարության խոսքը հաղթում է, այն ժամանակ խաղաղություն է տիրում մեր մեջ։ Այն ժամանակը այդ ընթացքից հետո է նոր խաղաղություն գալի մեր մեջ։ Բայց սկզբից Քրիստոսը ասում է ես եկա պատերազմ բերելու։ Եվ մարդի ճշնամիները իր ընտանիքը կլինեն, տեսեք շատ կարևոր է, ու իմ ճշնամիները իմ ընտանիքն են։ Իմ հետ իմ մեջ չնի բնավորությունը, բնազդը, հասկացողությունը իմ ընտանիքն է, իմ հետ ապրեմ։ Մի հարգի տակ եմ ես ապրեմ իմ հասկացողության հետ։ Եթե ես շնացող եմ քնելուց երազի շնություն դիտենամ արթնանալուց բլի շնության մեջ վազեմ, եւ իմ ընտանիքն է, իմ հետ է։ Իսկ եթե ես շնացող չեմ, արդար եմ, ազնիվ եմ, ես պետք է վազեմ արդարության, ազնվության հետևից։ Դա Քրիստոսի ընտանիքն է արդեն։ Իսկ մարդու նորից եմ կրկնում, ոչ թե Աստծո որդու, մարդու ճշնամիները իր ընտանիքն են։ Այսօր շատ մարդիկ կան, հենց հոր հետ կռվում է, մոր հետ կամ կնոջ հետ կռվում է, գրված է, իր ճշնամիները իր ընտանիքն են, մարմնավոր կերպով ուզում են արդարացնել իրանց սխալու մեղքը։ Բայց դա տես չի սիրելի քուրս եւ եղբայրս։ 11-րդ գլուխ 20-րդ խոսքում գրած է. նա նախատում էր Խորազինին եւ Բեթսայիդային, որտեղ եղան իր գործած հրաշքներից շատերը, բայց նրանք չապաշխարեցին։ Տեսեք, Խորազին նշանակում է գաղտնիք, Բեթսայիդա նշանակում է ուրկանների տեղ։ Հիսուս Քրիստոսը հանդիմանում է մեր միջի գաղտնիքին ու մեր միջի ուրկաններին։ Ուրկան գիտեք, չէ՞ ինչա որ ձուկ են բռնում, որս են անում։ Այսօր հանդիմանում են մարդկանց, որ որս են անում, բայց գաղտնիքներ կա շատ իրաց մեջ։ Իրաց մեջ գաղտնիք կա
Աստծո խոսքի մեջ գրված է 10-րդ պետքա բերեք այսքան, բայց հետո ներքին իրանց օրենքների մեջ բաժանում են այդ 10-րդը, 50%-ը հովվին, այն 50%-ը նոր եկեղեցուն։ Եկեղեցու ծախսերին ու մնացածներին։ Այս վերջերս տելևիզորով լսեցի կարծեմ պակսի մաքսիմումն էր այդ հաղորդումը տանեմ ինքն այդ ձայնը բարձրացրել, որ հովիվ կա ասում որ 70%-ը 10-րդի պետքա իմ լինի, 30-ը եկեղեցում։ Մաքսիմումն ասում էր որ դա շատ չի, բան չի։ Հասկանում եք, ուրկանների տեղ է էսի, գաղտնիք է էսի, որ շատերը չգիտեն, բայց իրանց ագահությունից ելնելով իրանք ինչեր են անում։ Այս իմ տոնը մի համարեք բարկացած, ես թեկուզ բարկացածել այս իմ տոնը, մեղքի վրա բարկացած իրելի քուրիս եւ եղբայրս։ Հանկարծ գայթակղություն չծնի ձեր մեջ։ Իրականում ես բարկանում եմ մեղքի վրա, ինձի թվում է դուք եք բարկանում շատ ժամանակ մեղքի վրա։ Կույրը տեսնում է եւ համարը խոսում է, իսկ փարիսեցիները սկսում են ասում են. «Բեզբեուղի ձերքով ես հանում»։ Երբ որ Քրիստոսը բուժում էր կույրերին, համրերին, կաղերին եւ այլ, փարիսեցիները, փարիսեցի նշանակում է կեղծավորություն։ Կեղծավոր, որ խոսում են մի ուրիշ բան, բայց իրաց սրտի մեջ մի ուրիշ բան կա։ Դա նշանակում է փարիսեցություն, որ այսօր եկեղեցիներում շատ կա տարածված այդ փարիսեցությունը։ Փարիսեցի մարդիկ շատ են ասենց ասած։ Իմ մեջ էլ կա այդ փարիսեցությունը, քո մեջ էլ կա։ Ես մի քիչ առաջ ասի, մենք մարդ եւ աստվածներ ենք։ Մեր մեջ եւ Աստվածա բնակվում եւ մարդն է բնակվում։ Եւ փարիսեցությունն է բնակվում եւ անկեղծությունն է բնակվում մեր մեջ։ Եվ այս անկեղծությունը իմ փարիսեցությանը հանդիմանում է։ Իմ փարիսեցությանը հանդիմանում է։ Որովհետև փարիսեցին իմ միջի կեղծավորությունը ասում է, որ այդ կույրերին եւ կաղերին երբ որ բժշկում ես, դա չարի ձեռով եմ բժշկում։ Փարիսեցությունը անում, ինչն է, որն է փարիսեցությունը, որ եղբայր ջան, ես քեզի սիրում եմ, բայց դեմ եմ այդ քո հասկացողությանը։ Ինչի համար եմ դեմ, դա արդեն գաղտնիք է իմ մեջ, որ ես նախանձում եմ քեզ, դրա համար դեմ եմ։ Հասկացեք, սիրելի քուրիս եւ եղբայրս։ Ես ժամանակին նայելով մտածում եմ երևի այս Մաթեոսի կեսն էլ երևի մի ուրիշ հաղորդման ժամանակ նկարահանեմ, որտեղ ժամանակը չի երիքի։ Սա էլ ասեմ ու ավարտեմ, լավ թող։ Տեսեք, սրա համար ասում եմ ձեզ, ամեն մեղք եւ հայհոյություն կթողվի մարդկանց, բայց հոգի դեմ հայհոյությունը չի թողվի մարդկանց։ Քանի որ Քրիստոսը բարի բաներ անում, կույրերը տեսնում էին, կաղերը քայլում էին, փարիսեցիներն ասում էին բեզբեղով անում, սատանայով անում, ոգիներով անում։ Այսինքն արդարություն էր անում Հիսուսը, բարիություն էր անում, նրանք ասում են չարով ես անում, չար ուժով ես անում էդի։ Դրա համար Հիսուսն ասեց դուք ինձի չկպակ, խոսքին չկպակ, դուք արդարությանը կպակ, Սուրբ Հոգին կպակ, Սուրբ Հոգին հայհոյեցիք։ Դրա համար չի ներվի Սուրբ Հոգիի դեմ հայհոյությունը։ Եթե խոսքին ասես կպնես, կներվի, բայց Սուրբ Հոգին, այսինքն արդարությանը եթե կպնես, եթե Աստվածապաշտն եմ ու արդարությունը չսիրեմ, կներվի ինձ, ինչը կներվի։ Ոչ մի բանս էլ չի ներվի, որտեղ Աստված արդար է, Աստված սեր է, Աստված բարի է։ Եթե մեկին սիրի, ասեմ հիմա իր շահի համար սիրեմ, բայց եթե իր շահի համար չի սիրեմ, իր կյանքը տալիս է, ոնց որ Քրիստոսը։ Ու ես ասեմ իր շահի համար անեմ։ Ես արդարությանը անարգեցի։ Հասկանում ես, դրա համար ասում չի ներվի էդի քեզի։ Հանգարց տես բան չանես քո մեջ։ Միամիտի պես տես, միամիտի պես հավատա, միամիտի պես լսի։ Դու սիրա միշտ արդարությունը քո մեջ։ Լավ, այսքանով երևի ավարտենք, ես նշեմ սրանից հետո շարունակությունը արդեն կխոսենք հաջորդ թեմայի ժամանակի առումով։ Այսքան համեկիշիության համար, սիրելի քուրիս եւ եղբայրս, եղեք օրհնված Տեր Հիսուս Քրիստոսի անունով, եղեք զորացած եղեք, արթուն եղեք, Սուրբ Հոգին լսեք, հասկացեք սրբության եւ խավար հասկացողությունները։ Այս երկուսն էլ մեր հետ են, մերժեք, ատեք խավարին, սրբությանը ամուր բռնեք։ Եվ դա դու դառնա ձեր մարմնի անդամը, դա ձեր կյանքը, որը Հիսուս Քրիստոսն է, որը Եհովա կենդանի Աստվածն է մեր։ Եղեք օրհնված, ամեն։